Կրթության մեջ ես երկու կետ հատկապես կարևորեմ, առաջինը ռոբոտաշինության զարգացման ծրագիրն է, որին մոտ 5 անգամ ավելի շատ գումար է հատկացվել, սա նշանակում է, որ արմատ լաբորատորիաները հասանելի կլինեն Հայաստանի գրեթե բոլոր դպրոցներում։ Սփյուռքի հետ կապված հարցերում մենք ունենք մեկ կետ կրկին, որի վրա ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, դա հայոց լեզվի դասավանդումն է օտարերկրյա դպրոցներում, որտեղ մոտավորապես 70%-ով ավելի շատ գումար է պլանավորված, քան 2018 թվականին։ Սա պատասխանում է այն հարցին, որ հիմա հանրության մեջ քննարկվում է, ինչպիսի վերաբերմունք ունի կառավարությունը, ազգային ժողովը, հայոց լեզվի դասավանդմանը ընդհանրապես։ Սոցիալական ապահովության ոլորտում, բացի այն, որ ընդհանուր համակարգերն են վերափոխվում աստիճանաբար, ես ձեր ուշադրությունը մեկ թվի վրա եմ ուզում հրավիրել, դա երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին բնակարանաշինության ծրագիրն է, որին ուղղված է մոտ 6.5 անգամ ավել գումար, քան 2018 թվականին էր։ Սա նույնպես շատ կարևոր հաղորդում է, հաղորդագրություն է հանրությանը, որ աղետի գոտին պետք է դադարի աղետի գոտի համարվելուց։ Հիմա տարածքային զարգացման առումով մի քանի կարևոր ծրագրեր կան, որոնք էական փոփոխություն են բերում հանրության մեջ։ Առաջինը ճանապարհաշինության ծրագիրն է, որտեղ մենք մոտավորապես ունենք 4 անգամ գումարի աճ, քան 2018 թվականին էր, և մինչև 10 անգամ աճում են օրինակ հյուսիս հարավ ավտոճանապարհի տարբեր հատվածներին հատկացվող գումարները։ Գյումրի քաղաքում ճանապարհաշինությանը հատկացվող գումարը աճում է մոտ 12 անգամ։ Այսինքն սա նույնպես հարց է, հիմնահարց, որը մենք վերջիվերջո պետք է լուծենք ընդհանրապես։ Եթե այս տեմպով մենք ճանապարհաշինությունը շարունակենք, 3-4 տարվա ընթացքում մենք կարող ենք ասել, որ Հայաստանում ճանապարհների հարցը լուծված է։ Նախ նշեմ, որ ծրագրում այնինչ որ ուներ կառավարությունը իր ծրագրում բազմաթիվ կարևոր դրույթներ, գոնե իմ գնահատմամբ կարևոր, ուղղակի որևէ արտացոլանք չեն գտել բյուջեի նախագծում։ Խոսքը մասնավորապես վերաբերվում է վերականգնվող էներգետիկայի տեսակարար կշռի ավելացմանը, և դուք չեք գտնի ոչ մի տող այնտեղ, երբ որ մենք ուզում ենք արևային և քամու էներգիան օգտագործել որպես նաև վերափոխում մեր էներգետիկ համակարգի կառուցման և ապահովության, այնինչ որևէ տող այնտեղ չեք գտնի այս ուղղությամբ։ Բայց և այնպես, իր միջնաժամկետ ծախսային ծրագրերում կառավարությունը նախատեսել է տեսակարար կշիռը բարձրացնելու մինչև 2.7%, բայց եթե բյուջեն որևէ տող նախատեսված չէ, ապա դա ինչ է, եթե ոչ սոսկ հայտարարություն։ Նաև չեմ կարող չասել, որ հանրայնորեն այսպես հրապարակված, հրճակված ցանկությունները, օրինակ 10 միլիոն ծառ հոկտեմբերի 10-ին, 14-րդ ամսվա 20 թվականի, որևէ տող այդ ծրագրի իրականացման համար չեն գտնի։ Չեմ կարող չխոսել օրենքի, բյուջետային համակարգի օրենքի խախտումների մասին։ Տարբեր ձևաչափերով այս մասին խոսել, պարոն Ջան Ջուղազյան, 18-րդ հոդվածը բնապահպանության նախարարը այստեղ չի եզակի երաշխիք էր ապահովում, որ բնապահպանական ծրագրերը իրականացնեն այն մակարդակով, որ Հայաստանը, ով իմ գնահատմամբ բնապահպանական աղետի մեջ է, և կախվածությունը հանքարդյունաբերությունից վատագույն երկրների շարքում 14-րդն է, զիջելով աֆրիկյան և ասիական որոշ երկրների, որևէ ծրագիր չունենք այնպիսի, որը կապահովեր բյուջետային համակարգի մասին օրենքի դրույթը և 54 միլիարդի փոխարեն ընդամենը 16 միլիարդի ինչ-որ 1-2 ծրագրեր անելով, մենք են խնդիրը, որ Հայաստանում առկա է բնապահպանության առումով ուղակի չենք լուծում։ Եվ հետո իմ գործընկեր Տիկին Մակունցը կասի, Տիկին Թանլյան, դուք մեր կառավարությանը նկատի չունեք, երի որ ասում եք, անխնակ եղեքում եք բնությունը։ Չէ, հենց այս կառավարությունը նկատի ունեմ, որովհետև ունեք հնարավորություն և օրենսդիրն արդեն տվել է այդ երաշխիքը, բայց արի ու տես չկա մտահոգություն և այդ ուղղվածությամբ տրամադրվածություն։ Եվ ես կարծում եմ, որ բյուջետային համակարգի մասին օրենքի այս եզակի դրույթը չի կարող խախտվել։ Եվ ևս մեկ այլ կարևորագույն դրույթի մասին, պարոն Ջան Ջուղազյան, ինձ համար անհասկանալի է արդարացումն ու բացատրելը, թե ինչու է օրենքը խախտվել։ Եթե այս դահլիճում եք մենք բացադրում օրենքի խախտումն ու արդարացնում, կներեք, ինչ ենք անկկալում մեր քաղաքացիներից։ Օրենք խախտեն ու կան բացատրեն, թե ինչու են խախտել,
Դուք շատ լավ գիտեք ինչի մասին եմ խոսում, ընթացիկ ծախսերի ծավալը ավել է շատ անգամ, քան ենթադրում է ֆիսկալ կանոնը, հարկաբյուջետային եւ դա հոդված 21-ն է, եւ դուք նախատեսել եք հենց ձեր իսկ կառավարության որոշմամբ նախատեսել եք այնպիսի աճ, որը պետք է չխաթարի կայուն զարգացումը, բայց անգամ ձեր կառավարության որոշումը չեք պահպանել, որը ենթադրում է օրենքի դրույթ, որը պարտադրում է ունենալ նման որոշում եւ դա պահպանել, բայց դուք չեք պահել։ Ես այնպիսի տպավորություն ունեմ, որ կառավարության տնտեսական թիմը, պարոն Գրիգորյան, որևէ կերպ չի ցանկանում կամ մտածում է չի կրում քաղաքական պատասխանատվություն իշխող ուժի համար, եւ անում է նմանատիպ քայլեր եւ ծրագրեր, որոնք ինձ համար ուղղակի տարակուսանքի տեղիք են տալիս։ Եվ այս առումով ես ավարտում եմ տիկին փոխոսնանք, ես պետք է ասեմ, որ բյուջեն անկախ նրանից, որ նորից եմ շեշտում, կան որոշ դրույթներ, որոնք ես կուզենայի կյանքի կոչվեն, շատ հրատապ այս 4 օրվա ընթացքում պետք է հետ վերադարձնեք եւ բյուջետային համակարգի մասին օրենքի բոլոր խախտումները շտկեք, հոդված 21, հոդված 18, 16, ինչու ոչ, եկամ տատեսակների մասով, եւ այս ազգային ժողովի իմ գործընկեր պատգամավորները, ովքեր ընտրել են ֆինանսների նախարարին, պետք է հորդորեն եւ պահանջեն, որ օրենք այս դահլիճում չխախտվի։